Լսիրին պատասխանը հոկտեմբերի 19-ն Տեր լսիր մեր աղոթքը եւ մեր աղաղակը քո հասնի քես Մարթու հոգու աղաղակը երբեք անլսելի չի մնում ոչ թե աստված չի լսում այլ մարտն է որ չի լսում պատասխանը ինչպես մեքենայի տարբեր մասերն են պատրաստված այնպես որ մեկը մյուսին ճշտորեն համապատասխանելով ներդաշնակ գործելու հնարավորություն են տալիս մեքենային այդ օրինակ հարաբերության մեջ է նաեւ մարդկային սրտի աղաղակը եւ աստծո պատասխանը Սակայն Մարթը իրաղաղակը կամ ընտրենքը նկատում է իբրև մի առանձին բան, որ կարող է լսվել կամ չլսվել կախված աստուհաճությունից, առանց իմանալու, որ պատասխանն էլ այնտեղ էի սկզբան է և սпасում է ընտրողին։ Եվ Մարթու անուշադիր լինելը կամ թերի ունկնդրումն է պատճառը, որ չի լսում պատասխանը եւ հետեւաբար զրկված մնում օкнаցյունից ու փրկությունից։